Պետական վերահսկողական ծառայության ղեկավար պարոն Դավիթ Սանասարյանը մի շատ կարևոր գործ է սկսել։ Ինչպես ինքն է ձևակերպել Facebook-ում, թղթին է հանձնում շարժման նախապատմության բուն ընթացքի և հետհեղափոխական օրերի մասին հուշեր։ Դե քանի որ շարժման նախապատմությունից բուն ընթացքից ու մանավանդ հետհեղափոխական օրերից երկար ու ձիգ տարիներ չեն անցել, պարոն Սանասարյանի գործն այնքան էլ բարդ չէ։ Բավական է միայն փակել աչքերն ու գրել։ Ի դեպ, հարգարժան Սանասարյանը կշարունակի բաց աչքերով պետական վերահսկողություն իրականացնել։ Նա ինքն է հայտարարել, որ հուշագրությամբ կզբաղվի աշխատանքից ազատ ժամերին։ Չնայած ես օրինակ չեմ հասկանում, ինչ է նշանակում աշխատանքից ազատ ժամ, եթե աշխատանքդ պետական վերահսկողությունն է։ Ինչևէ, հաջողություն մաղթենք պարոն Սանասարյանին։ Ես որ անհամբեր սպասում եմ նրա հուշերի հրապարակմանը, քանի որ շատ հետաքրքրված եմ, թե լինելու են այնտեղ իմ հարցերի պատասխանները։ Օրինակ, ինչու ժողովրդը հեղափոխություն արեց, որովհետև ինչ էր ուզում, օրենքի իշխանություն, դա այսինքն այնպիսի հասարակարգ, որտեղ բոլորը, կապ չունի ով են, հավասար կլինեն օրենքի առջև, թե մի միջավ այդ, որտեղ բոլորը հավասար կլինեն անօրինության առջև։ Բացատրեմ, առաջ երբ Նիկոլ Փաշինյանը շարժման նախապատրաստման փուլում էր, անկեղծ ասած չգիտեմ Դավիթ Սանասարյանի հետ, թե առանց նրա։ Հայաստանում, օրինակ, երթևեկության կանոնները կոպիտ խախտում էին միայն ցոփ ջիփերի շրվայտ վարորդները, քանի որ իրենց ներշնչել էին, որ իրենց դեմ խաղ չկա, որքան ուզեն կխփեն։ Եվ ժողովուրդը արդարացիորեն զզվում էր։ Հիմա, սակայն, կոնկրետ երթևեկության կանոնները կոպիտ խախտում են ոչ միայն և ոչ թե ցոփ ջիփերի շրվայտ վարորդները, որոնք ընդհատակ են անցել ասֆալտին փռվելու սարսափից, այլ ամենասովորական մեքենաների շարքային վարորդները, որովհետև իրենց նշնչել են, որ իրենց դեմ խաղ չկա այլևս, որքան ուզեն կխփեն։ Ստացվում է, որ մարդիկ երազում էին ոչ թե օրինականություն հաստատելու, այլ անօրինությանը մասնակից լինելու մասին։ Մենք իրականում զզվել ենք հաստավզությունից, թե երազել ենք վզներս հաստատնելու մասին։ Ստրուկը ազատության և իրավահավասարության մասին չի երազում, չէ՞։ Ինքը երազում է սեփական ստրուկների մասին, Ցիցերոնի օրերից մինչև հիմա։ Ու մի բան էլ, հեղափոխությունը եղել է, որ մենք լավ ապրենք, թե երբ մի բան ունենանք ասելու, մեզ ասեն՝ բա այն ժամանակ լավ էր։ Լավ չէր, դրա համար էլ հեղափոխություն եղավ, հիմա էլ լավ չէ։ Ամեն դեպքում առաջ օրենքի առջև բոլորը հավասար չէին, հիմա անօրինության առջև բոլորը հավասար են, այդպես չէ։ Թախանձագին խնդրում եմ պարոն Դավիթ Սանասարյանին, իր հուշերում, երբ նկարագրի հետհեղափոխական օրերը, պատասխանի նաև իմ այս հարցին։ Իսկ մինչ այդ չմոռանանք, բոլոր ժամանակներում և երկրներում լույսը խավարի մեջ են գտնվում։